Գիտեիք, որ աշխարհի ամենահին ժամացույցը Հայաստանում է։ Չգիտեիք, չէ՞։ Բա եկեք պատմեմ, իմացեք։ Քիչ հայտնի փաստ է, որ Հայաստանը եղել է ոչ միայն մշակութային, այլ նաև գիտական կենտրոն։ 7-րդ դարում կառուցված Զվարթնոցի տաճարում հայտնաբերվել է արևային ժամացույց, որը իր ժամանակի համար առանձնանում էր բարձր ճշգրտությամբ։ Այն օգտագործվում էր ոչ միայն ժամերը որոշելու, այլ նաև տարվա եղանակները տարբերելու և հատկապես գյուղատնտեսական աշխատանքների ճիշտ ժամանակին կազմակերպելու համար։ Արևի ստվերի շարժման միջոցով հնարավոր էր հասկանալ, երբ սկսել ցանքը, ոռոգումը և բերքահավաքը։ Զվարթնոցի տաճարի կառուցվածքը ցույց է տալիս, որ միջնադարյան Հայաստանում ճարտարապետությունը, աստղագիտությունը ու մաթեմատիկան միավորված էին մեկ համակարգում։ Սա ևս մեկ ապացույց է, որ մեր նախնիները ժամանակը ոչ միայն հաշվում էին, այլ գիտակցաբար օգտագործում էին այն իրենց առօրյայում։